Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Լավրովը հայտարարել է, որ Արցախի կարգավիճակի հարցը պետք է համաձայնեցվի ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հետ, բայց ոչ հիմա, այլ տարիներ անց, քանի որ հիմա դա բարդ հարց է։ Ըստ Լավրովի, հիմա պետք է նպաստել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությանը, որպեսզի հայերն ու ադրբեջանցիները ապրեն խաղաղ համակեցությամբ, ու 2-3 տարի անց կարգավիճակի հարցը լուծելը կդառնա շատ հեշտ։ Լավրովի հայտարարությունը ամենևին նոր չէ։ Այդ մոտեցումը արտահայտել է ՌԴ նախագահ Պուտինը դեռևս նոյեմբերի 9-ից օրեր անց տված իր հարցազրույցում, ասելով, որ կարգավիճակի հարցն իհարկե լուծված չէ, բայց այն պետք է թողնել ավելի լավ ժամանակների։ Լավրովը ըստ էության կրկնում է ՌԴ մոտեցումը, որը նաև բավականին պարզ է ու հասկանալի։ Ռուսաստանի համար կարգավիճակի հարցը փակելը շահեկան չէ, այն զենք է Բաքվի եւ Անկարայի դեմ, նրանց հետ հարաբերություններում, որոնք մի կողմից պայմանավորվածությունների, մյուս կողմից մրցակցության համակարգ են, մյուս կողմից կարգավիճակի հարցը զենք է նաև Հայաստանի դեմ։ Այլ կերպ ասած, կարգավիճակի հարցը, այսպես ասած, կոնֆլիկտն է, որը միշտ առնվազն ծխացող պահելը ՌԴ-ի համար կարևոր է ռեգիոնալ ազդեցությունը պահելու իմաստով։ Այդ պատճառով Ռուսաստանը մի կողմից շահագրգռված չէ Արցախի կարգավիճակի հարցը փակելու հարցում։ Այդպիսի հարցի գոյությունը մերժելու հարցում մյուս կողմից իհարկե շահագրգռված չէ կարգավիճակի հարցի արագ քննարկման գործում։ Այդպիսով Մոսկվան առաջարկում է քննեցնել կարգավիճակի հարցը, մյուս կողմից իհարկե Մինսկի խմբի համանախագահների մասին խոսելով, ակնարկելով կամ ազդակ հղելով, որ պատրաստ է այդ գործում աշխատել նրանց հետ եւ քննեցնել հարցը համատեղ։ Հատկանշական է, որ Ռուսաստանը Մինսկի խմբի համանախագահներին այդ ազդակը հղում է Բայդեն-Պուտին հանդիպմանն ընդառաջ։ Նաև այն տեղեկությունից հետո, որ Բայդենը Պուտինի հետ հանդիպումից առաջ էլ հունիսի 14-ին հանդիպելու է Էրդողանին եւ քննարկվելիք հարցերի շարքում լինելու է նաև Արցախյան հարցը, ինչի մասին հայտարարել է Բայդենի ազգային անվտանգության հարցերի խորհրդական Սալիվանը։ Ինչպես Անկարան է մտահոգ, որ Բայդենը կարող է որոշակի պայմանավորվածությունների գալ Պուտինի հետ, այդպես էլ թերևս Մոսկվան մտահոգ է, որ Բայդենը կարող է պայմանավորվել Էրդողանի հետ, ինչը իր հերթին կարող է բերել հավելյալ ճնշում կամ ճնշման ռիսկ Ռուսաստանի ուղղությամբ։ Ի վերջո խիստ հատկանշական է, որ թուրք-ադրբեջանական տանդեմը հայտարարել է հունիսի 15-ին փաստորեն Բայդենի հետ հանդիպումից հետո Էրդողանի Բաքու, իսկ հունիսի 16-ին էլ, այսինքն Պուտին-Բայդեն հանդիպման օրը Ալիևի հետ Շուշի այցելելու մասին։ Իսկ Շուշին հենց խորհրդանշական ընտրված թիրախ է, որով Էրդողանը Պուտինին հիշեցնում է 44-օրյա պատերազմում Ռուսաստանին պարտադրած նոր Կովկասյան սահմանը։ Այդ իրավիճակում Մոսկվան փորձում է իր դիրքորոշումը ձևակերպել արևմուտքին որոշակի ռևերանսի տոնայնությամբ, խոսելով կարգավիճակի հարցը Մինսկի խմբի համանախագահների հետ համաձայնեցնելու, որոշելու մասին, եւ այդպիսով նաեւ Էրդողանին փորձելով հիշեցնել իր թերևս հազվադեպ քաղաքական դիվանագիտական առավելություններից մեկը՝ Մինսկի խմբի համանախագահության անդամ լինելը։ Միևնույն ժամանակ հնարավոր է Մոսկվայի դիրքորոշման հարցում իր ազդեցությունն ունի նաև այլ գործոն, մասնավորապես այն, որ հունիսի 8-ին նիդերլանդական Հաագայում վերսկսել է մալազիական Բոինգի խոցման գործի դատավարությունը, մտնելով դատաքննության, այսինքն բովանդակային քննարկումների ու ապացույցների փուլ։ Ինչպես հայտնի է, քննությունը հաստատել է, որ Բոինգը Ուկրաինայի երկնքում խոցվել է ռուսական Բուկ զենիթային կայանի հրթիռով, որը Ուկրաինայի արևելյան անջատական շրջան բերվել էր Ռուսաստանից։ 4 մեղադրյալներից 3-ն էլ ՌԴ քաղաքացի են։ Եթե դատարանը հաստատի Ռուսաստանի առնչությունը մոտ 300 մարդու կյանք խլած օդանավի աղետին, ապա Մոսկվայի համար դա հղի է լինելու թե քաղաքական, թե տնտեսական, թե բարոյական բավականին մեծ ճնշումների ռիսկով։ Գուցե պատահական չէ, որ դատաքննության այդ փուլի մեկնարկը իր հերթին ուղեկցվել է Եվրոպայի խորհրդի նախագահ Միշելի հետ Պուտինի հեռախոսազրույցի հանգամանքով, իսկ արտգործնախարար Լավրովն էլ զուգահեռ հեռախոսազրույց է ունեցել ԵՄ առաջատարներ Ֆրանսիայի ու Գերմանիայի արտգործնախարարների հետ։ Ընդ որում թե Պուտին-Միշել, թե արտգործնախարարների զրույցներում քննարկվել է նաև Արցախյան հարցը։ Ընդ որում ռուսական կողմը տեղեկություն էր տարածել, թե Լավրովը դրա ժամանակ ասել է, որ միջազգային կազմակերպությունների ներգրավում հնարավոր է միայն Երևանի եւ Բաքվի համաձայնությամբ, իսկ արդեն այսօր Լավրովը խոսում է, որ կարգավիճակի հարցը պետք է համաձայնեցնել ԵԱՀԿ Մինսկի խմբի
համանախագահների հետ։ Լավրովի եւ ԵԱՀԿ նախագահի հայտարարությունների կոնտրաստը ցույց է տալիս, թե ով է իրականում շահագրգռված կոնֆլիկտի լուծմամբ։ ԵԱՀԿ գործող նախագահ Շվեդիայի արտգործնախարար Ան Լինդեն Բաքվին եւ Երևանին կոչ է արել վերսկսել Ղարաբաղյան բանակցությունները։ Հայ-ադրբեջանական սահմանին վերջին լարվածության աճը վկայում է, որ չլուծված հարցերը լուրջ մարտահրավեր են մնում միջազգային խաղաղությանն ու կայունությանը, ասել է նա տեսակապով ելույթ ունենալով ԱՄՆ կոնգրեսին առընթեր Հելսինկյան կոմիտեի հանդիպմանը, որը նվիրված է ԵԱՀԿ-ն Շվեդիայի նախագահության առաջնահերթություններին եւ արկա զարգացումներին։ Նա նշել է, որ անհրաժեշտ է թույլատնել հայ-ադրբեջանական լարվածությունը եւ կողմերի միջև երկխոսություն սկսել վերականգնելու բանակցությունները քաղաքական կայուն կարգավորման հասնելու համար միջազգային օրենքներին համապատասխան, որպեսզի լուծվեն նաեւ հումանիտար եւ մարդու իրավունքների խնդիրները։ Ան Լինդեն ասել է, որ խնդիրները լուծելու համար ԵԱՀԿ Մինսկի խումբը լավագույն ձևաչափն է։ Ես լիովին աջակցում եմ համանախագահների եւ իմ ներկայացուցչի ջանքերին հակամարտության կարգավորման համար։ Նա նաեւ նշել է, որ Ռուսաստանը կարողացավ հասնել կրակի դադարեցմանը։ Ռուսաստանը ակտիվ դեր է խաղում տարբեր ոլորտներում, օրինակ Լեռնային Ղարաբաղի հարցում։ Փաստ է, որ Ռուսաստանը կարողացավ հասնել կրակի դադարեցմանը։ Կցանկանայի ուշադրության դարձնել ոչ միայն 2000 ռուսաստանցի զինծառայողների տեղակայմանը, այլ նաև որ ԵԱՀԿ-ն միջազգային հանրությունը եւս դերակատարություն ունենան, ասել է նա, հույս հայտնելով, որ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահները կարող են առաջընթացի հասնել եւ հանդես գալ կրեատիվ առաջարկներով։ ԵԱՀԿ նախագահի այս հայտարարությունը հատկապես ուշագրավ է օրերս ՌԴ արտգործնախարար Լավրովի հնչեցրած հայտարարության ֆոնին։ Վերջինս հիշեցնենք նշել էր, որ այս պահին կարևոր է տարածաշրջանային խաղաղությունը, իսկ չլուծված հարցերը, այդ թվում նաև Ղարաբաղի կարգավիճակի հարցը, պետք է թողնել ապագային։ Քաղաքագետ հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ Ռուբեն Մեհրաբյանի կարծիքով երկու հայտարարությունների կոնտրաստն ինքնին պերճախոս է։ Փաստորեն դա նշանակում է մի պարզ բան։ Ի ցույց է դրվում, թե իրականում ով է շահագրգռված կոնֆլիկտների կարգավորմամբ եւ ով է շահագրգռված հակառակի մեջ։ Առաջին լրատվականի հետ զրույցում ասաց նա. Մեհրաբյանի խոսքերով բանակցությունները պետք է անհապաղ սկսել։ Երևանն էլ պետք է մշտապես հայտարարի, որ Հայաստանը հենց հիմա պատրաստ է այդ բանակցությունների վերսկսմանը, հարցի վերջնական կարգավորման համար։ Բացի դրանից հարցը պետք է բարձրացվի նաև ՄԱԿ-ում, որպեսզի անվտանգության խորհրդի մանդատով այդ ամենը ամրագրվի։ Նրա խոսքերով չկարգավորված կոնֆլիկտը սպառնալիք է եվրոպական անվտանգությանը, որովհետև մեր տարածաշրջանը նաև եվրոպական տարածաշրջանի հարավ-արևելյան մասն է։ Այդ հարցը պետք է օրակարգային լինի ԵԱՀԿ մշտական խորհրդում, ընդգծեց մեր զրուցակիցը։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի կողմից հնարավոր խոչընդոտներին բանակցությունների վերսկսման հետ կապված, Ռուբեն Մեհրաբյանը նկատեց. կոնսոլիդացված միջազգային մոտեցման դեմ Ռուսաստանը ոչինչ չի կարող անել, բացի խաղի եւ ոչ սեփական կանոններով խաղալուց։ Հունիսի 14-ին նախատեսվում է Բայդեն-Էրդողան հանդիպումը ՆԱՏՕ-ի վեհաժողովի շրջանակներում, իսկ հունիսի 16-ին Բայդեն-Պուտին հանդիպումը Ժնևում։ Հարավային Կովկասում նոր կարգ հաստատելու Ռուսաստանի եւ Թուրքիայի փորձերի համատեքստում քննարկվում է Միացյալ Նահանգների դերը ներկայիս գործընթացներում։ 100 տարի առաջ Թուրքիան եւ Ռուսաստանը ոչնչացրեցին Վիլսոնյան Հայաստանը, ինչ դիրքորոշում ունի Վաշինգտոնը այս անգամ։ 100 տարի անց Ռուսաստանն ու Թուրքիան իրականացնում են Կովկասում նոր կարգ հաստատելու ծրագիրը Հայաստանի իշխող ու չիշխող խմբերի դիմադրության բացակայության պայմաններում։ Ռուս-թուրքական կաղապարից Հայաստանը դուրս բերելու կոնկրետ քայլերի բացակայությունը, ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի օգնությունից հրաժարվելն ու ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդ չդիմելը ցույց են տալիս, որ Հայաստանը չի կարող կամ չի ուզում դուրս գալ ճահճից։ Ըստ ամենայնի սա հենց այն է, ինչ արձանագրեց տարածաշրջանային այցի շրջանակներում Հայաստան այցելած ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Ֆիլիպ Ռիքերը։ Թբիլիսի, Բաքու եւ Երևան կատարած այցերից հետո ամերիկացի դիվանագետը հունիսի 11-ին վերադարձավ Վրաստան եւ հանդիպում ունեցավ Վրաստանի վարչապետի հետ։ Հանդիպումը նվիրված էր տարածաշրջանում Վրաստանի դերին, մեր տարածաշրջանային անվտանգության համատեքստում, ինչպես նաեւ տարածաշրջանում տիրող իրավիճակին, եւ այն չափազանց արդյունավետ էր, հայտարարել է Վրաստանի արտգործնախարար Դավիթ Զալկալյանին, ինչն է ստիպել
երեքերին վերադառնալ Թբիլիսի։ Ինչ է նա պայմանավորվել կամ չի պայմանավորվել Երևանում։ Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման ժամանակ հայտարարվեց, որ հակամարտությունը պետք է լուծվի խաղաղ ճանապարհով ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների հովանու ներքո։ Միևնույն ժամանակ անդրադառնալով Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության ճանաչմանը, Փաշինյանը նշեց, որ հայոց ցեղասպանության ճանաչումն ու դատապարտումը կարևոր գործոն է տարածաշրջանային անվտանգության համար, քանզի հայ ժողովրդի անվտանգային մարտահրավերները վերջին 100 տարում չեն փոխվել, եւ Արցախի դեմ սանձազերծված 44-օրյա պատերազմը դա ցույց տվեց, քանի որ այս պատերազմում ներգրավված էին նույն դերակատարները, որոնք ներգրավված են եղել հայոց ցեղասպանության կազմակերպման եւ իրագործման գործում։ Ինչ է ակնարկում Փաշինյանը ռիքերին, արդյոք սա դատապարտվածության խոստովանություն է, թե 100 տարի առաջվա իրավիճակին վերադառնալու եւ այն որպես ելակետ ընդունելու կոչ։ Ռուսաստանն ու Թուրքիան այժմ փորձում են փաստաթղթավորել պատերազմի արդյունքները, բայց Հայաստանում ստեղծվել է եզակի կոնսենսուս փաստաթղթերի ստորագրումից հրաժարվելու հարցում։ Ամենակարևոր հարցն այն է, թե ինչը վերցնել որպես ելակետ։ Արդյոք Բայդենը Պուտինի եւ Էրդողանի հետ կխոսի նոր արբիտրաժի մասին։